Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիք եթերում քաղցած սպասումեն հարթումն է, կամերային թատրոնի դերասան Անդրանիկ Հարությունյանը համաձայնել է մեզ համար պատրաստել ուշադիր հետևեք հարթման ընթացքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս դեպքում ԱԱԾ-ն մենք ենք, դուք չեք։ Այս դեպքում դուք եք եկել, համեսեք, այն ինչ որ ասում էի, այսօր տենց լավ է դա։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հարթումը, Անդրանիկ և Տիգրան։ Տիգրան, բարձրացես, պետք է ում ձերքի սարկած հացը պետք է այսօր ուտենք։ Հա, որովհետև մենք ձեզ հետ ենք Անդրանիկ պայմանավորը, ասացիք, որ հետաքրքիր պատմություն կա, հետաքրքիր խոսելու բան կա, լավ պատրաստող ընկեր ունեմ արդ երկրից, կանք առաջ, հա, եթե կարի։ Համեցեք, բան չի կանք հետև, ես մտածում էի, որ կանչ է արդեն։ Բայց իրականում ասեմ հետևյալը, փակեմ դուրը ձայնը մի վայրկյան ձայնակարում։ Ուրեմն ասեմ ձեզ, Տիգրանը Իսպանիայից է եկել ու շատ հաճելի նորություններ ունի, թե հայ ժողովրդի համար, թե ամբողջ աշխարհում բնակվող երիտասարդ ընտանիքների ու ոչ միայն երիտասարդ, այլ նաև այն մարդիկ, ովքեր որ ուզում են երիտասարդ, բայց ցավոք սրտի չեն կարողանում, Տիգրանը այդ հարցով հել է, ասել է Հայաստան, որ մանրամասն այդ մասին։ Այնպես որ այսօր կզրուցենք, համ էլ հաց կսարքենք, ուտենք, կշփվենք, Սուրեն ջան, լավ, շնորհակալություն։ Լավ, համ էլ չենք ասել։ Լավ, երևի Տիգրանին, հա, ավելի շատ անդրադառնանք եւ Տիգրան ինքը կներկայացնի, թե ինչով է զբաղվում, բայց գնանք դեպի երևի խոհանոց, հա, թե ուր։ Խոհանոց, կարծում խոհանոց, թե չէ։ Ես մի հատ հետաքրքիր բան ունեմ մտածած։ Եկեք բարձրանանք վերև, դա շատ հետաքրքիր բան կա, այլ ուզում եմ այնպես անեմ, բարձրացանք, բայց նկարելու բան է, թե նկարելու, իհարկե նկարելու է, լավ, բարձրանանք, բարձրացանք, դիկար ահա, եւ որն է պատճառը, որ հրավիրեցիք մեզ այստեղ։ Մենք Տիգջան արի մոտ, որ ես համ խոսամ, համ ձայնս լսվի, ասեմ պատճառը, անակնկալ ունենք, ամբողջ աշխարհում պատտված մի հատ դրոշ կա, որը որ մենք ուզում ենք այդ անակնկալը հենց հիմա մատուցենք մեր հերոստադիտողներին եւ մեր դիտողներին առհասարակ։ Տիգրան, ի՞նչ դրոշ է, ի՞նչ դրոշի մասն է խոսքը։ Ուրեմն դրոշը կարվել է քառորիա պատերազմի ժամանակ, որպեսզի կիրառվի որպես փափուկ ուժ արտասահմանում դեսպանատների առջև, որպես բողոք, եւ բացվել է Վալենսիայում ցեղասպանության 100-ամյակի օրը, իսկ հետո երբ որ սկսվեց այստեղ հեղափոխությունը մայիսին այս տարվա, այո, ես կոչ արեցի, որ Սփյուռքում գտնվող բոլոր հայերս միանանք մեր երկրում կատարվող իրադարձություններին եւ վերցրեցի դրոշը, որը խորհրդանիշ ունի, եւ եկա այստեղ հրապարակում առաջին անգամ, երբ որ բացվեց երկար դրոշը, դա այդ դրոշն է։ Ցայն 100 մետրանոց դրոշն է փաստը։ Այո, 100 մետրանոց դրոշն է, որը որ հեղափոխությունը կարելի ասել համելս դրոշի իր մի այսքան sense օգուտը տվեց։ Անախորժ իրադարձություններ կային, չէ՞, ես հետևում էի, այնտեղ ազատությունով հայտնեցին, որ ոստիկանների հետ ինչ էր պատահել։ Ինչ որ ոստիկանությունը իր գործնական ժամանակ մի փոքր պատրել էր դրոշը, դե ես բնականաբար շատ էի ժողանացել, 5000 կիլոմետրից վերը հասցրել էինք ստեղ դրոշը։ Ու նաև կար խոսակցություն, որ այս դրոշը չի եկել Իսպանիայից, դա սուտ է եւ այլ, բայց դա իրականություն նաև, որ այդպես է, սա եկել է Վալենսիայից եւ բացենք այստեղ։ Իմ դերս բացի դրոշը բացել է, ասեք, որ հաճելի ու հետաքրքիր տեսարան, հա, բացվում դեպի մեր կիրճը, կարելի այսպես ասել, հա, ձոր, այսպես են ասում։ Մեր ձորը։ Մեր ձորը։ Դավիթաշենի կամուրջն է, չէ, այդտեղում։ Այո, Դավիթաշենի կամուրջը եւ լիքը անճաշակ շենքեր։ Ոչինչ, ոչինչ։ Այո, բայց կդզվի դա, ուսես չի մնալու։ Միգուցե մոտ ապագայում այս թաղամասում ձեզ նշանակեն թաղապետ։ Չեմ կարծում, որովհետև ես իմ մասնագիտությունը շատ-շատ եմ սիրում, ուզում եմ ողի մասնագիտությունով էլ առաջնորդում եւ առաջ գնամ։ Բացենք։ Այո, իհարկե։ Ես օգնեմ, թե կարող եմ։ Չէ, մենք կանենք 100 մետր միջայլոց ասենք։ Գնաց։ 3-4, գնաց։ Հոպա։ Քանի շլավ բացվել։ Վստահ եմ գեղեցիկ ստացվեց, փորձեցինք եւ ներքևից նկարել եւ վերևից, իսկ ինչպիսին է լինելու դրոշի ապագա ճակատագիրը, Տիգրան, Անդրանիկ։ Կարծում եմ դու կպատասխանես այս հարցին, որովհետեւ համահեղինակը դու ես ինքդ։ Դրոշը անպայման պետք է գնա նորից Իսպանիա, Վալենսիա։ Ընդհանրապես կա մտադրություն, որ ապրիլի 24-ի
հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվան Եվրոպայում տարբեր բարձր բարձրունքներից մեր դրոշը ծածանվի։ Էֆելից երևի, հա, Պիզայից։ Այո, կա տենց, կա տենց մտադրություն, չգիտեմ մեզ կհաջողվի թե չէ, բայց մտադրություն կա։ Եվ հասնում ես կվարտալի շենքերից։ Այո, ձեր շենքերից, այո։ Բարձր։ Չէ, իրականում շատ ճիշտ միտք է, որ նշանավոր օրերին, մեր հանրապետության նշանավոր օրերին այս դրոշը ծածանվի աշխարհի բոլոր բարձր տեղերից։ Կարծում եմ, որ շատ գեղեցիկ կլինի, ու ինչու՞ չէ, նաև մեր Հայաստանի Հանրապետությունը պետք է իմանան աշխարհի բոլոր կետերում։ Մի խոսքով, եթե Հայաստանի Հանրապետության մասին ու ավելին ասեմ, ես վստահ եմ, Սուրեն, այո, որ մի օր հայոց լեզուն դառնալու է միջազգային լեզու, այնպես որ սա էլ իր պլյուսն է ունենալու դրա մեջ։ Այն պահին, երբ որ Հայաստանում ինչ-որ մի բան այնպես չլինի և հեղափոխության կարիք ունենանք կրկին, այս դրոշը գալու է Հայաստան։ Հաղթանակած դրոշը անպայման կգա։ Բայց չեմ կարծում, որ էլի ինչ-որ հեղափոխության կարիք լինի, որտեղ հիմա ամեն ինչ լավ է։ Դե ապագան ցույց կտա, կարող է 5-10 տարի հետո կրկին կարիք ունենանք։ Չեմ կարծում։ Լավ, կամ ես կարող եմ այդ ժամանակ ես չլինեմ Հայաստանում, թե առասարակ ընդհանրապես։ Լավ, ինչպես տեսանք, անակնկալը ստացվեց, կարելի ասել, չէ՞։ Ստացվեց, այո, եւ ես առաջարկում եմ տեղափոխվենք Խոանոս, որովհետեւ մեր հաղորդման, այո, բուն նպատակը այսօր ինչ որ բան պատրաստելը, եւ Տիգրանը պիտի ներկայացնի իր գործունեությունը այլ ավելի մանրամասն, որ մեր հեռուստադիտողը հասկանա, թե ինչու՞ն է բանը։ Ինչի համար ենք հավաքվել, կարելի ասել։ Գնանք Խոանոս։ Գնացինք։ Դե թողենք դրոշը թող իջնի ցած։ Չէ, կարելի ամրացնել այստեղ։ Գոնե այսօր մնա այստեղ ամրացված։ Լավ։ Անակնկալի համաշնորհակալություն ստացվեց եւ շատ հետաքրքիր է ձեզ, որ ֆիքսեցիք այդ անակնկալը։ Իրականում նման անակնկալներ ես ուզում եմ, որ աշխարհի բոլոր կետերից մենք ունենանք այդ։ Ինչպես Տիգրանը խոստացավ, ամեն տարի միտեվից կկախվի։ Ես ինձ թվում է, Տիգ ջան, խոստումը պետք է ի կատարածես։ Փորձեմ ի կատարածես։ Տիգ ջան, մի փոքր ցանկությունը, ձեր կենսագրությունը, հա, այստեղ եք ծնվել, թե ծնվել եք Իսպանիայում։ Ծնվել եմ Երևանում, 24 տարեկանում գնացել եմ Իսպանիա, իհարկե ծառայությունից հետո անպայման։ Ես ապրում եմ Իսպանիայի Վալենսիա քաղաքում արդեն 14 տարի։ Այո։ Եվ ամենաերևի հաջողված գործերից մեկը նա է, որ ստեղծել ենք հայ ասոցիացիան, ու այս պահին ունենք ուրախ լուրեր։ Եվ մի փոքր եկեք ցավալ բացենք ասոցիացիայի մասին խոսք։ Այո, ասեմ, ուրեմն մինչ ասոցիացիայի բացվելը մենք կատարում ենք տարբեր տեսակի անանուն տիպի բարեգործություններ, ասենք մեր սահմանը։ Ինչ ասել անանուն։ Այսինքն չէր երևում ընդհանրապես։ Լրագրողները չէին հավաքվում եւ չէին լուսաբանում, որ այսինքն մենք միշտ մեր կարծում Տիգրանեն ցանկություն չէր ունեցել, որ լուսաբանում։ Չէ, ինչպես եք հասկանում, որ նպատակետին հասավ ձեր բարեգործությունը։ Չէ, տեսնում էինք այդ ամեն ինչը։ Օրինակ ես օրինակ սենց էր պահը, բարեգործությունը կատարվում էր Իսպանիայից, մեր ընկերները օրինակ հենց Զորապը։ Գնում էին բարեգործությունը հասնում էր իր նպատակակետին, բայց մենք ասում էինք միշտ, որ չի կարելի բարեգործությունը դա գովազդ չի, բարեգործությունը բարեգործություն է ու դա գովազդի միջոց չի, բայց ասոցիացիայի շրջանակներում անհնար է այդ նույն համակարգով շարժվել, որովհետև մենք արդեն հաշվետու ենք 100 եսպային հարյուրավոր մարդկանց, հետագայում կարծում եմ, որ հազարավոր մարդկանց արդեն հաշվետու կլինենք։ Եվ այդ սկզբունքից ելնելով արդեն պետք է լուսաբանել։ Իսկ բարգավությունը սնունդ էր, հագուստ, զենք, դեղորայք, ինչ է։ Հիմա ճիշտն ասած չեմ ուզում հրապարակել այն, ինչ որ արվել է անանուն, ես ուղղակի սա ասում եմ այն պատճառով, որ մենք մինչ այդ կատարում ենք տարբեր տեսակի օգնություններ մեր երկրի համար, բայց հետո մենք հասկացանք, որ դա ընդհանրապես օգնություն է, բայց ոչ ազգանվեր գործ։ Իսկ այ ասոցիացիայի հայ մանուկ ծրագիրը, որի գործնությունը ես հիմա կբացատրեմ ձեզ, կարծում եմ, որ շատ հայանպաստ եւ ազգանվեր գործ է, որովհետեւ եթե մեր երկրում ծնվում է թեկուզ մեկ հայ, մենք նախ չենք կարող պատկերացնել այդ մեկ հայը ով կդառնա հետագայում, մեկ հայ մանկան ճիչ եթե լսվում է մեր հայկական ընտանիքներում, ես կարծում եմ, որ դա արդեն շատ կարեւոր եւ մեծ գործ է։ Բայց դի կարծում եմ մենք միայն հայերի մասին չի, չէ՞, խոսքը ամբողջ աշխարհում այս ասոցիացիայի մասին եթե տեղեկություն ունենան, կարծում եմ նրանք էլ Տիգրան, այս պահին չեն սպասում հարթման ստեղծագործական
Խումբը ցանկանում է ինչ-որ մի կերպ աջակցել ձեզ։ Ինչպես կարելի անել դա։ Տեսեք, մենք ունենք հավելված։ Իմ հարցին չպատասխանեց։ Մինչև հավելվածը բացելը, դու իմ ընկերն ես։ Մինչև հավելվածը բացելը, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչ հավելված։ Տեսեք, ունենք եւ Android համակարգի համար, եւ Apple համակարգի համար հայ ասոցիացիա Հայմանուկ։ Հայմանուկը դա պրոյեկտն է, հայ ասոցիացիայի ծրագիրը Հայմանուկ ծրագիրն է։ Լավ, ես ցանկանում եմ Դավիթի հետ միասին որոշակի գումար փոխանցել, ինչպես անեմ։ Հեսա ցույց տամ։ Սեղմում ենք նվիրաբերել։ Ահա։ Ընտրում ենք մեր անունը, չէ՞, օրինակ։ Այո, հավաքում ենք անուն։ Եթե կամենում ենք անանուն մնալ, սեղմում ենք անանունի կոճակը։ Եթե ոչ, դոլար կամ եվրո ընտրում ենք, 5, 10, 20 եւ այլն, եւ եթե շատ հարուստ ենք, կարող ենք այսպես անել։ Հա, մինչեւ 3000 եվրո։ Դրանից ավել արդեն բանկային փոխանցում, որի հաշվի համարը կա մեր էջերում, ընտրում ենք համակարգը, թե Visa, թե Maestro, թե Mastercard, PayPal համակարգ, Yandex, ոնց ուզում ենք, ոնց զարմար։ Եվ վերջ, ուստեղ ինչնա շատ կարևոր, Սուրեն ջան, կատարելուց հետո սեղմում ենք Հայմանուկի կոճակը եւ միանգամից, ես կարծում եմ, որ 100%-ից ավել թափանցիկություն կա, տեսնում ենք, թե ինչ ենք, օրինակ սա կատարել եմ, օրինակ ես 5 եվրո, չէ՞, Տիգրան։ Ահա։ Չգիտեմ, ես մարդը որոշել է գրի տեստ։ Հայկ, պարզ է։ Երևում է, որ նստել է հաշվին։ Միանգամից յուրաքանչյուր կարող է տեսնել։ Միանգամից թե մուտքը, թե ելքը կարող ենք տեսնել։ Իսկ ելքը ինչպես կարելի է տեսնել։ Երբ ելքը ուր է գնացել։ Ելքը, ուրեմն ամեն ամսի, հա, վայ։ Ամեն ամսի 16-ին մենք ներկայացնում ենք հաշվետվություն մինչ ամսի 15-ը։ Ու ամսի 16-ի դրությամբ կարող եք տեսնել, թե մինչև ամսի 15-ի ինչ ելք է կատարվել։ Հիմնականում, ոչ թե հիմնականում, բոլոր ելքերը բանկային են, չկա թափանցիկ է, եթե ոչ, ապա գալիս են եւ գնացրավում է։ Փող գան։ Գալիս են եւ նայում։ Լավ, դեռ խոսենք իրականում թափանցիկա, ես էլ եմ փոխանցել անցած շաբաթ 5 եվրո։ Չգիտեմ որտեղից այդ գումարը, ինձ բայց փոխանցեցի ամեն դեպքում, որովհետեւ լավ բանի համար եմ փոխանցում ու Պարզ է, մենք դեռ կանրադառնանք այս խնդրին, բայց մենք քաղցած ենք եւ հասկանանք ինչ ենք պատրաստելու գնալու դեպքում։ Չէ, նախ եւ առաջ հասկանանք ինչ ենք պատրաստելու։ Ուրեմն ինչ ենք պատրաստելու։ Ուրեմն ասեմ ձեզ, որ Իսպանիայում նոր տարին տենց հայերի պես ճող չեն անում, բայց դե բնականաբար մենք մնում ենք հայ։ Իսպանացիները չեն անում։ Այո։ Բայց մենք իսպանացիներ չեն անում, բայց մենք հայ ենք ու մնում ենք մեր սկզբունքներին, հավատարիմ մեր գենին, հավատարիմ։ Ու այս ինչը, որ ես հիմա ուզում եմ ստեղ պատրաստեմ, այնտեղ պատրաստում ենք նոր տարվա համար, դնում ենք մեր սեղաններին եւ ասեմ, որ իսպանացիները հիացած են, դե թե տեսքով, թե համով, հիմա դուք կտեսնեք ասել։ Խոսքը խոզի, գոջի, բուդ եւ այլն, չէ՞։ Չէ, բուդ չի, բուդ չի, խոզի կարծում եմ ամենա լավ մասնա, սուկի ֆիլե, տենց ենք մենք ասում, չէ՞, երկար չալաղաջ, երկար չալաղաջ։ Հա, այդ սուկին այդ բանն ով էս ասում։ Սուկի ֆիլե։ Ես համաբան եք ուտելու, կարծում եմ, համոզված եմ, որ համաբան եք ուտելու։ Չէ, չէ, լավ։ Ես սուկի կպատրաստեմ։ Իսկ դուք երբևէ ճաշակել եք Տիգրանի պատրաստածը Անդրանի։ Պատրաստածը, չէ։ Չէ, դա ես Իսպանիայում եմ սկսել պատրաստել։ Շատ լավ, ես թե Հայաստանում չեմ պատրաստում։ Ես առաջարկում եմ միասին գնանք նոր զով սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Միասին գնանք 4-ով։ Այո, ինչու ոչ։ Գնացինք։ Միջավայրը զարմանում եմ, ինչի Անդրանիկի անվան փողոց չկա իմ անվան։ Կլինի վստահ։ Կլինի։ Վստահ եմ, կա։ Որովհետեւ քերու փողոց եթե կա այս կյանքում։ Ինչու չլինի Անդրանիկի փողոց։ Այստեղ, բայց տեսեք ինչ գրագետ եւ հայերենով եւ անգլերենով գրված է։ Այո, այո։ Մորաքրոջ փողոց կարող է լինի։ Մորաքրոջ աղջկա փողոց լինի, հետաքրքիր կլինի, միշտ ասել եք։ Բայց բոլորը գիտենք, որ ազգային հերոս քերու մասն է խոսքը։ Այո, գիտենք, ազգային հերոս քերու մասն է խոսքը, այս փողոցի իր անունով է, բայց մենք հիմա միշտ գնանք նոր զոնք սուպերմարկետ։ Սովածած ենք, սովածած ենք։ Այս մեքենա, այս անիմաստ մեքենա է։ Ինչու անիմաստ։ Մեքենան մեր ընկերոջ մեքենան է։
Զորոյի մեքենան է, գնանք այս անիմաստ մեքենայի։ Տիկոն դեստեղ չի հասցրի մեքենա առնի, մեքենայի մեջ էլ բանա դրած, սեղան։ Հասմաց ենք ուտում, էլի դաս։ Այդ օֆիս որ ասում եմ մեքենան, էլի դաս դնում ենք այդտեղ որտեղ որ հարմար է։ Դավիթի թողնենք իմացին։ Դավիթ ջան, համեցեք, համեցեք Դավիթ։ Քերու փողոցը իրականում նեղ փողոց է, ոնց հասկացանք։ Բայց կարծում եմ ուղիղ կարող են գնալ։ Ուղիղ կարող են գնալ ինստրումենտիկ, հա։ Ասում եմ, բայց նեղ փողոց է։ Տիգրան, հարմարվել եք Հայաստանում մեքենա վարելուն, որովհետև վայ։ Երևի ամենադժվար երևույթն է, որ հարմարվեմ։ Մենք իրենց կարող ենք Ռազվարոյան էլ, բայց այստեղ անկանոն է շատ ամեն ինչ։ Եվ բաց, ցավոք, ցավոք, ցավոք սրտի շատ, բայց ես մեկ-մեկ վախում եմ նույնիսկ այդտեղ քշելուց, որովհետև հայլիները չեն օգտագործում։ Ես ավելին ասեմ, հայլիները չես, վերջերը շատ բարկացած է մի հետաքրքիր թեմա կա։ Այդ ղեկի կողքը անմիջապես մի հատ ռուճկա կա, որը որ թարթիչներն է միացնում անջատում, այ չեն օգտագործում, ինչի՞։ Ասենք 100 գնում, հա, մեկ էլ միանգամից աչա մտնում։ Ուզում հասկանամ իմաստը, էլի այդ չերտ այդ անտերը որ դրել են այդտեղ, ինչի՞ չեն օգտագործում։ Խնդրում եմ վարորդներին, որ օգտագործեն այդ դրվածը դրա համար, որ պետք է։ Տիգրան, մեր հարթման այս հատվածում մենք միշտ հարցնում ենք մեր հյուրին, ինչը կարելի է փոխել Հայաստանում, որպեսզի մեր հայրենակիցների կյանքը լինի ավելի հեշտ, ավելի բարեկեցիկ, օրինակ Իսպանիայի մշակույթից ինչ կարելի է կրկնօրինակել։ Կողանալ կարելի է, այսպես ասել։ Ախր, ձեր կարծիքով ինչ կարելի է փոխել։ Ամենակարևորը ներողամտությունն է, մեկը մյուսի նկատմամբ։ Այսինքն, օրինակ ես շատ ուրախացել էի, երբ որ հեղափոխության ժամանակ նկատում էի, որ ասենք միամիտ մեկն ու մեկի, օրինակ, ոտը տրորում ես կամ ուսով կպնում ես, ասում ես ներողություն, ինքն էլ քեզ է ասում ներողություն, դա շատ կարևոր է, այսինքն մեկս մյուսի նկատմամբ հանդուրժող լինեմ, այո, ու ներողամիտ, այսինքն առիթ ման չգանք, որ ամեն վարկյան, ասենք կա չէ, ագրեսիա դրսևորում, մեր մոտ կա չէ նման բան, ասենք խին այեցիր, հասանք Անդրանիկ ջան, ձեր կարծիքով ինչ կարելի է փոխել Երևանում, Հայաստանում, ինչ փոխվի Հայաստանի Հանրապետությունում, կարծում եմ Շատրոնի աշխատավարձը բարձրացնում, միանշանակ, միանշանակ, բայց կարծում եմ դա կլինի, որովհետև մշակույթի նախարարը ոչ միայն մշակույթի նախարար է այսօր, նաև իմ մանկության ընկերն է, մեր շենքում է բնակվում մինչ այսօր 16 թաղամասում, ես համոզված եմ, որ շատ արագ չի լինի այդ պրոցեսը աշխատավարձների բարձրացնելու, բայց ամեն դեպքում սուրճ եք խմում միասին եւ ասում եք հնարավոր չէ։ Չէ, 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 ես ավելին ասեմ, երկար ժամանակ չեմ շփվել իր հետ այս ընթացքում ու առհասարակ, ուղղակի առավոտները որ շարունակենք գնում ենք, բարևում ենք միասին, արդեն տանը գնանք հիմա, գնացինք նոր զոհ սուպերմարկետ, որտեղից պետք է գնանք ինձ համար լիքը լավ բան է, առաստենք, հասել ենք արդեն, հա, եւ իրականում հասել ենք նոր զոհ սուպերմարկետների ցանցերից մեկը, որտեղից էլ որ կանենք մեր այսօրվա առաքելը։ Դրանք ես խնդրում եմ կոչվեք, որ խանութում սուպերմարկետում չվախենաք, այստեղ ամեն ինչ արդար է, թափանցիկ, գնացինք, գնացինք, ինչ են գնելու, տարբեր բաներ կտեսնենք։ Ներեգուց մեզ ինչ էր պետ, մեր ինչ ավոկադո, ավոկադո, կանաչեղեն, դա ճանապարհային մատից ասնել, շնորհակալություն։ Մեզ է պետք է լոլիկ, բոլիկի հետ, չէ, լոլիկ, լոլիկ, լոլիկը պետք է, լոլիկը պետք չի, լոլիկը կվես, բայց լոլիկը ի՞նչ է կանի, չգիտեմ, լոլիկ, կիլոգրամ, հա, անդրանիկ, ձեզ ինչ է պետ, ինչ է հարկավոր ձեզ, ես մանկական բաժնից կվերցնեմ ինձ ինչ որ պետք է, այսպես բաներ ես չեմ ուտում, ես միսը, մսակեր եմ ավելի շատ։ Հիմա փորձելու ենք սարքենք ավոկադոյով սալատ, ու իր համապատասխան բաները ես արդեն խնդրեցի աշխատողին։ Մենք տեղափոխվենք մսի բաժին։ Գնանք մսի բաժին, այո։ Ես դարձում բականի, չէ՞, կկշռեն եւ կբերեն։ Վստահաբար։ Մենք գնանք մսի բաժին։ Գնացինք։ Դա լոլիկը վերցրեցի, գնանք մսի բաժին։ Այ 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 Անդրանիկ, Անդրանիկ,
Եկեք, եկեք։ Աննորմալ է։ Եկեք, տերեմ։ Որտեղ է քիչ բայկայի վակետ, ոնց ուզում են ես կանել։ Բարի օր։ Երեք միս էի ուզել երկար չալավալ։ Ես այդ միսն եմ որոշել վերցնել։ Ահա։ Ինչի միս է մեզ հարկավոր։ Խոզի, հա։ Խոզի։ Խոզի միս, այո։ Ահա։ Սա պետք է դեռ մշակվի երևի։ Հա։ Բրեն քաշի չկա, չէ՞, ընդհանրապես։ Սա քաշի չկա։ Մի հատ խնդրանք ունեմ։ Սենց թողում ենք, ոչ իման ջան։ Ես ասեմ ձեզ։ Այս ես կարծում եմ մենք կարող ենք ձեզ դրամարկի մոտ սպասել, հա։ Կգա կտեսնենք ինչ տեղի ունեցավ։ Լավ, լավ։ Հանգիստ ձեր գնումները կատարեք։ Լավ, լավ։ Մենք կատարեցինք գնումները։ Շատ արագ վերադարձակ։ Հա, իրենք շատ արագ վերադարձում։ Արել են հնարավորը, ինչ որ պետք է օգտագործվի։ Ինչ որ պետք է այսօր ուտենք եւ իմանանք վաղը որ գնանք տուալետ ինչա գալու։ Անդրանք ինչ է սպահում այստեղ։ Բաներ են խոսում, հա։ Ինչ է այստեղ սպահում։ Ոչ մի բան, էս։ Երևում է, չէ։ Չէ, բայց ինչ է կա։ Ոչ մի բան։ Չէ։ Ամոթա, այստեղ տեսախցիկներ կան, բան։ Դուշոնկա։ Դուշոնկա, իհարկե։ Այդ առակ ինքն կլնելու։ Չէ, չէ, չէ։ Ժորտ իրականում սա նպատակետին էր ուզում հասնել, այս դուշոն չեմ գողացել էլի։ Եթե գողանում եմ, լավ տեղ եմ տարելով սահման։ Սահման է գուարկելու, վճարենք, գուարկենք, լավ, խնդրում եմ։ Այո։ Այդ գողությունը գողություն չի կարծում, եթե լավ բանի համար ես գողանում։ Եվ այսպես մեր ընդհանուր գումարը որքան է կազմում։ Հա, դեռ չենք վերջացել այստեղ։ Իրոպե, ես խնդրում եմ խտացրած կաթը նույնպես եւ այո, շնորհակալություն։ Եվ 22778 դրամ առաջարկում եմ իրանք վճարեն։ Այո, մենք վճարենք։ Չէ, չէ, չէ։ Լավ ասեցի, ես։ Ես չեմ առաջարկում։ Հանգանեք, դուք կարող եք վճարել։ Չէ, չէ, մենք էլ էլի տեղ ունենք։ Ես ավելին կարող եմ, քնքիր չի։ Ես վճարեմ։ Ահա, բայց այստեղ կռիվանենք հիմա, չէ, ես կվճարեմ, բայց։ Չէ, բայց արի։ Ավելի արի կռիվ։ Հայաստանի Հանրապետությունում դրամով են վճարում, ոչ թե դոլարով։ Չէ, ես կարող եմ անել կարտոն զովքում կա, չենչ։ Դարամա տարադրամի փոխանակման կետ կա, չէ՞, չէ։ Մենք հացած ենք եւ եկեք մի փոքր ավելի արագացնենք process-ը։ Ինչ քիչ կա։ 22798 դրամ։ Վճարեցի։ Գնացինք։ Քաղցած մարդ օրոջ։ Մի տեսակ իրականում չեմ համբերում երբա լինելու են ամեն ինչը, որ հիմա պատրաստվում է մեր աչքի դիմաց, բայց ես հենց հիմա պանիր եմ ուտում, հասպանիր, այ որ թեյ է լիներ, կլիներ նախաճաշ, սա Երևանաձորի, հա, արձանի կաթի Երևանաձոր պանիրն է, Երևանաձոր պանիրն է, ու ստացի ասեմ, որ համով է ուտում ասում, ոնց որ ապրում կերեք։ Լավ, շնորհակալություն։ Տիգրան, այո, մեզ միացավ։ Մեզ միացավ իմ փոքրիկ քույրիկը, Լիլիթը։ Իսպանիայում է ապրում։ Չէ, Հայաստանում է ապրում։ Իմ քույրիկը կպատրաստի աղցանը, որովհետև աղցանի հարցում ճիշտ ասած ես մի քիչ խեղճանում եի, օգնության կարիք ունեմ։ Լիլիթ ջան, ինչով ես պատրաստելու։ Մեզ անհրաժեշտ է ավոկադո, ռուկոլա, մոցարելա, չերի, պոմիդոր եւ մի փոքր համեմունք մեջ։ Շատ լավ, դե դու կարող ես պատրաստել։ Տիգրան, իսկ մենք ինչ ենք անում։ Մենք պատրաստում ենք այս կտորից։ Ուրեմն օգտագործում ենք համեմունքները։ Սև պղպեղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, օրեգանո, սխտոր, դե մեր ռեհանը պարտադիր, ցիտրոն։ Ճիշտ ասացի, չէ՞, Լիլիթ ջան, ցիտրոններ, չէ՞, անում։ Իսկ նա աղա թե ուրիշ բան է։ Աղ, աղ։ Լիմոնը իհարկե դե կարող է։ Շաքարավազ կարող է լինի։ Հա։ Չէ, չէ, աղա, հաստատ։ Հեսա մեր կփորձեմ, արդեն կասկած առաջացրեցիք։ Ուրեմն այս միսը ես օրինակ կարծում եմ, որ ամենահամով մսերից մեկն է, մենք իհարկե նենց ենք անում, որ համեմունքները, լիմոնաջուրը, հա, սա էլ ասեմ ձեզ, որ հանքային ջուր է, որպեսզի միսը քաշի իր մեջ ավելի լավ լինի։ Գազավորված հանքային ջուր։ Այո։ Հետո վերջում, ավելի պարզ ես ձեզ ցույց կտամ տեսքը, պետք է տեղադրենք փեջի մեջ։ Դուք process-ը սկսեք, մենք ընթացքում process-ը, ուրեմն ես ասեցի, սա Իսպանիայում, դու Անդո ջան, քո ներկայությամբ, վերջ։
Այդ սխտորներն ես ներս անում։ Այո, որպեսզի կտրելուց ամեն կտորի մեջ ունենանք համեմատ։ Բայց ես այսօր ներկայացման եմ ու կարծում եմ սխտորով։ Չէ, տենց այնպես համ չի տալիս։ Այդ աստիճան չի բա։ Բավական համ կա։ Սխտորն է որ պետք է խանգարի քեզ, Անդո ջան, չեմ կարծում։ Օրինակ սա մենք նոր տարուն դնում ենք մեր սեղանին ու ասեմ ձեզ, որ իսպանացիներին իրանց լեզով ասած Encantar-ը անում, այսինքն հիացնում, հա։ Encantar-ը։ Հա, Encanta, այսինքն հիացնում։ Դիգրան, կարող եք, չէ, ընթացքում նաև պատմել մի փոքր ձեր ասոցիացիայի մասին։ Իհարկե, իհարկե։ Մեր ասոցիացիան ես միշտ ասել եմ ու վստահաբար ասում եմ, որ աշխարհի ամենալավ գործերից մեկով է զբաղվում, որովհետև մեր ասոցիացիայի գործնեության արդյունքում լույս աշխարհ են գալիս հայ բալիկներ։ Իսկ եղել են դեպքեր, Տիգրան։ Այո, ունենք։ Զավակներ ունեք։ Դեռ ոչ, բայց սպասում եմ։ Ամուսնացած եք եւ սպասում։ Նոր ես 3 ամիս է որ ամուսնացել եմ ու սպասում ենք արդեն 34-35 տարեկան եք մոտ։ 37։ 7։ Բոլոր տղամարդիկ 37 տարի ինչ էի գանում որ նոր ամուսնացած։ Ուրեմն ճիշտն ասած ես միշտ մտածել եմ ինչ էինք անում։ Դե 24 տարեկանից հետո եղել եմ Վալենսիայում։ Սկզբից իհարկե ոնց որ միշտ դժվար էր, հետո ժամանակ այնքան արագ անցավ, բայց ես միշտ մտածել եմ, որ ես պետք է ամուսնանամ հայուհու հետ։ Ու հիմա աստծուն փառք արդեն ամուսնացել եմ, եւ հայուհու հետ, եւ սպասում եմ երեխայի։ Այս պայն նա գտնվում է Իսպանիայում, ձեր քինը։ Չէ, այստեղ է։ Այստեղ է, ուղղակի այս պայն չէր կարա մեր հետ լիներ։ Հասկանալի է։ Բայց այդ արանքում արդեն ուտա։ Ինչպես եք անում, որ ինչով եք օգնում, որ երեխաներ ծնվեն։ Ուրեմն, սա թմային գործ է, այստեղ անհատը ոչինչ չի կարող անել, ոչինչ։ Սա թմով գործ է։ Սկզբից ասեմ, որ WhatsApp-ի գրուպայից էլ սկսել է։ Սկզբից եղել ենք 30 հոգով ընկերներով WhatsApp-ի գրուպայով, հավաքում էին գումար եւ այլ եւ այլ, հետո արդեն տարածում ստացավ։ Ունենք արդեն 2 ծնված բալիկ, չգիտեմ ասեցի թե չէ։ Չես ասել, բա։ Երրորդը շուտով կծնվի, չեմ անհասկանալի ձևով 3-ն էլ տղա են։ Բժիշկներն են օգնում, թե ինչպես էին, ինչով է կարողանում։ Մենք աշխարհի տարբեր մասերից մեր հայրենակիցները փոխանցում են գումարները հավելվածի միջոցով, որ ես ձեզ ցույց տվեցի։ Այո։ Ու գումարը փոխանցվում է Հայաստան, դա ունի իր իմաստը, այսինքն ոչ միայն առաջնային մեր ծրագիրը նպաստում է ծնելիության աճին։ Եվ ունի երկրորդը, որ լինի ֆինանսական հոսք դեպի Հայաստան, որովհետև մենք գիտենք, որ գումարները գալիս են Հայաստան, հասնում են մեր սիրելի բժիշկներին, բժիշկները մտնում շրջանառության մեջ գումարը։ Մի խոսքով խնդիրներ ունեցող ընտանիքներին, ովքեր խնդիրներ ունեն։ Այո, այն ընտանիքները։ Ինչ պատճառներով չեն կարողանում երեխա ունենալ։ Բայց ոչ լրիվ անապահով, որովհետև եթե ի վիճակի չեն նույնիսկ իրենց անալիզների, իրենց դիագնոստիկայի հարցերը լուծել, հետագայում այդ երեխան կկանգնի փաստի առաջ։ Տիգրան, շատ դեպքեր կան, որ Հայաստանում հարցեր չեն կարողանում լուծել եւ ուղարկում են Միացյալ Նահանգներ, Գերմանիա, Անգլիա, դուք այդ հարցերում նպաստում եք։ Կոնկրետ արտամարմնային բեղնավորումը մեր երկրում արվում այնքան լավ, որ դրա կարիքը ընդհանրապես չկա։ Օրինակ մենք ունենք զույգ, որը Մոսկվայում փորձել են, Կիևում փորձել են, չի ստացվել, եկել են մեր ծրագրով, մեր ծրագրի շրջանակներում եկել են Հայաստան, ու մեր հայաստանյան բժիշկների շնորհիվ արդեն հղի է աղջիկը եւ շուտով էլի կունենա 1 տղա։ Եթե հետագայում մեր բյուջեն այնքան հզորանա, որ դուրս գա ուրիշ պրոյեկտ, օրինակ մենք հիմա աշխատում ենք Հայմանուկ ծրագրի շուրջ, եթե դուրս գա ուրիշ պրոյեկտ, այդ ժամանակ մենք արդեն կնայենք նաև ձեր ասած հարցը կամ մեկ ուրիշ հարց։ Այսինքն հնարավորություն կլինի նաև երկրից դուրս զույգին հանել այդպես։ Եթե դրա կարիքը լինի։ Սխտորից հետո Ռեհան, հա։ Դե կապ չունի, ասենք հիմա Ռեհանը թե հետո մյուսը, հերթով կանկայսկում տեսնենք Լիլիթի մոտ ինչ է դեր ունենում։ Բայց նկատում եք, որ Անդրանիկ անընդհատ մի պահ լոլիկ այդտեղից գողացավ։ Այո,
ավոկադո։ Հիմա այդ իմաստով փորձում եմ հնարավորինս տանել ինչ-որ բաներ, բայց չէ, իրականում լոլիկը տենց աչքս ծակեց ու շատ համեր էր, կարող էր դուք էլ փորձել։ Սա սենց չի մանրանում, այդ ոնց որ կան աղցանը այսպես, հա։ Ավոկադոն նկատի ունի։ Չէ, ինքը սենց հա պատասխանում ուզում եմ դնել։ Այսպես լավ է, շատ համով ունի։ Շատ համով աղցանը։ Ուղղակի մեծ կտորն է, այսպես։ Անդանիկ դուք ինչպեսի խոհարար եք։ Ես շատ վատ։ Իրականում ամուսնացել եմ մի հրաշքի իրական սերի ներկայացուցիչի հետ, կինս։ Չի նշեցիք սերը։ Դե մարդ հիմա, որովհետև ամսի 17-ին հետաքրքիր բաներ է սպասվում։ Մեր եթերը ավելի ուշ է լինելու, այդ սպասվածից ուշ, մի խոսքով էլ ինչ-որ եղել է լինելու, ով պիտի լինի, դրա համար շեշտում եմ, որ մարդիկ չմտածեն էլ։ Ով է պատասխան տալու դրա համար։ Չգիտեմ, ճիշտ ասած, չգիտեմ, ուսում հենց իրանք պատասխան կտան։ Ինչ խոսք ամուսնացել եմ, ունեմ կին, ունեմ երեխա ու իմ կինը շատ լավ պատրաստում է ու դրա համար ես կարիք չունեմ խոհանոցում։ Խոհանոցում միայն սուրճ եմ պատրաստում, ավելին ասեմ սև սուրճ և երացված ջրով սուրեմ։ Շնորհակալություն, մոտենանք Տիգրանին, տեսնենք Տիգրանը ինչ անում։ Տպավորությունը ոնց որ ներք ես ես միսը ինչ-որ։ Հետո վերջում տենց էլ լինում է, գույն է ստանում ու ստեղ գիտեք ինչն է հետարքեր, ունեք Վալենսիայում ռեհան չի ճարվում, երբ որ մենք ռեհանը տանում ենք ընդեղ ու սարքում ենք ես ամեն ինչը, իրանց համար անսովոր համեր է ու շատ դուր է գալիս։ Բայց ես լուրջ անկեղծ ասեմ, դուրս մենք ինչքան ժամանակ որ հանգում ենք դուրս հյուրախաղերով, բաներով միշտ մեզ խնդրում են ավելուկ տանենք ստեղից։ Թարխուն, ռեհան, լավաշ։ Այո, թարխուն, ռեհան, լավաշ։ Եվ ինչի՞ չկա, ընդեղ օրինակ այդ հայ մանուկները, որ ոչ թե վերջացնես, այլ հասցնես իրա գարդատնակետին ու ինքդ շարունակական լինի, խնդրում եմ, ընդեղ մի հատ չէի ապարատաբան ասարքի, ինձ ասարքի կրի։ Տիգրան, իմիջիայլոց հետարքիր է, դուք նկատեցիք, չէ, մսիգինը իմացաք այստեղ։ Այո։ 2500 դրամ կարծեմ, եթե չեմ սխալում խոզի միսը, մոտ։ Մոտ, հա։ Այո, մի գուցե ավելի, մի փոքր ավելին։ Իսպանիան ինչպիսին են մսիգները, կամ ընդհանրապես, հա, հիմա այդտեղ հանքային ջուր ենք ավելացնում, հա։ Հա, հա, որ նախ այս ռեհանը գնում է լրիվ մեջը, հետո միսը հանքային ջրով… Եթե կարելի այս ձեռքը թողնենք Դավիթը մեջ, արեք, հա։ Չէ, անջան, չէ, սենց եմ անում ջուրը այս ծակերով, գնում է ներս ու ռեհանը տանում է, հասցնում է… Այնտեղ որտեղ պետք է։ Շատ են տարբերվում գները այստեղ և Իսպանիայում։ Իսպանիայում աշխատող, միջին աշխատավարձով աշխատող մարդը, նայեք, օրինակ խոզի միսը 3-4 եվրո, ես Մերկադո ցենտրալում, որ գնում են գնումներ անելու, բայց… Բավականին մաչելի է Եվրոպայի համար։ Հա, բայց… Ինչով է պայմանավորված իդեպ։ Ինչով է պայմանավորված։ Ես դա չեմ կարող ասել ինչով է պայմանավորված, բայց կարող եմ ասել, որ միջին աշխատավարձով աշխատող մարդը, իսպանացին մանավանդ, եթե ինքը չունի կարիք, օրինակ, տուն վարձելու եւ այլն եւ այլն, իր աշխատավարձով կարող է հանգիստ ապրել։ Իսկ օրինակ ես մեր հայրենակիցների հետ խոսում եմ հաճախ, ու իրենց աշխատավարձով չեն կարողանում ապրել, ասենք, ունեն դրսից եկամուտություն, կողքից եկամուտներ ծախսում ունենան այն արտիստեր, ովքեր որ հայեր հա գնացին Իսպանիա։ Իսկ Իսպանիայի միջին աշխատավարձը դա 2000 եվրոյի մոտ է, թե։ Չէ, օրինակ Իսպանիայում տենց խոսք կա, մի լևրիստա ասում են, դա նշանակում է ոնց որ 1000 եւ 1000 եվրո է հիմնականում։ Միջինը։ Հա։ Կա նաև մեկ-մեկ ավելի ցածր 7-800 եվրո, 1500 եվրո, 2000, բայց հիմնականում 1000 եվրոյի շուրջն է։ Իսկ այդ 1000 եվրոյով նորմալ կարողանում են ապրել Եվրոպայում։ Եթե օրինակ զույգ մի ընտանիք է, 1000-1000, հա, 2000 եվրոյով արդեն կարելի է նորմալ։ Անդրանիկ նորմալ։ Հայաստանում 550 դրամով կարելի է ապրել։ Իրականում այո։ Հաստատ։ Եթե դերասանի աշխատավարձը դառնա 500,000, 500,000 դրամ է մեր աշխատավարձները ապրում։ Ինչ, բայց իրականում լուրջ մենք էլ ենք նորմալ ապրում։ Ինչի՞ց է դժգոհում։ Հաջա։ Չէ, ես չեմ դժգոհում, բայց 700,000 դերասանի աշխատավարձ ոչ մի պետական թատրոնում չկա։ Մեր թատրոնում կա։ Լավ։ Հիմա հետևաբար հա մյուս ինչ է։ Մյուս համեմունքը։ Ահա։ Ու տենց երեքն էլ։ Իհարկե հետո հանքային ջուրը, որ ես լսում եմ, ինքը արդեն
ներծծումը իր մեջ։ Այսինքն 3 հավելումներն է պետքա հաթաթ, այո։ Լավ կլիներ, որ սա անեինք, հետո վակումնի տելեֆոնով փաթաթենք 2 օր մնար, որ արդեն էփ էր իր մեջ, բայց մենք չունենք այդ չուն խաշի բան է, չէ, խաշի չէ, ես կարծում եմ մենք մեր ստեղծագործական խմբով կգանք Վալենսիա, այնտեղ կհասկանանք ինչպես է պատրաստվում։ Սիրով, սիրով, ես ձեզ հրավիրում եմ, երբ որ ես այնտեղ լինեմ, ստեղ ուղղակի հիմա Հայմանուկ ծրագրի հետ կապված կան պլաններ, որը դեռ չեմ ուզում բարձրաձայնեմ, խոստումներ կան, բայց եղանակները տականան կգանք։ Կան հայեր, որոնց կարելի է նկարել այնտեղ։ Այո, իհարկե, հենց մեր ասոցիացիայի ովքեր որ սկզբից եղել են հիմնադիր անդամների հետ։ Անդրանիկին էլ ենք հրավիրում, թե միայն ես եւ Դավիթը։ Ոնց անպայման Անդրանիկ։ Որտե՞ղ առանցին սուջան։ Այնտեղ օրինակ ունենք մի հայ, որով ես հպարտանում եմ, Աստղագետ Գարիկ, հիմա ազգանունը չեմ կարող հիշեմ։ Գարիկը։ Հա։ Տվեցին Իսպանիայի պատվավոր քաղաք քաղաքացի, Վալենսիայում ապրում են մոտ 4000 հայ, որից 1000-ը մոտավորապես Ալիկանտեում, Վալենսիայի պրովինցիայի մասին։ Բարսելոնայում ավելի շատ են երևի։ Կարծեմ նույն չափ։ Մի քիչ կարող ավել պակաս։ Ընդհանուր Իսպանիայում ասում են 10000 պաշտոնական տվյալներով։ Դիանջան ներողություն, ես ցույց տամ, որ լիթը աղցանը վերջացրել է, արդեն պատրաստ աղցանը, խնդրեմ։ Տեսքը շատ համեղ է, մնում է ինքը լինի ու համոզվածում համեղ լինի։ Անդանի կհամբեր եք, չէ՞, սեղանի շուրջ նստենք, նոր ուտեք, հիմա չուտեք։ Չէ, չէ, չէ։ Դավիթ, խնդրում եմ, տես ինչ ան։ Միա ասացի փոսը նոսի եք, բայց հավանում եմ ձեր ուզմիկի։ Իդա ինչ որ շատ ես տանջում ես մսին։ Դե բա պետքա հասնի տեղ, որ կտրելուց, երբ որ կտրում ենք մեջը, որ մակերեսային չլինի, որ մեջից համտա։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք ընդմիջել, մինչև լիովին պատրաստ լինի եւ ջերոցը տեղադրելուց արդեն նոր կան։ Ավելացնել ինչ որ բան ունես դիք։ Ինչի վերաբերել։ Մինչեն գրեք ավելացնես ինչ որ։ Քանի որ առիթ է եղել ու խոսացել ենք հայ ասոցիացիայի մասին, ես կուզենայի առիթը օգտագործելով խնդրել մեր բոլոր հայրենակիցներին, որ հետաքրքրվեն մեր ասոցիացիայի գործնեությամբ եւ ամենաբծախնդիր ձևով հետևեն թափանցիկությանը։ Հավել Վասկյանը հիշեցրեք եւ Facebook-յան էջում, եթե էջում եք։ Այո, Facebook-յան էջում բոլոր տեղերը գրած է հայ ասոցիացիա կամ իսպաներեն ասոցիացիոն հայ։ Թե Android համակարգում, թե Apple-ում ես կուզենայի, որ մեր հայրենակիցները հետևեն մեր գործնեությանը, կրկնում եմ, ամենաբծախնդիր ձևով նայեն թափանցիկությանը, տեսնեն, թե ինչ նպատակներով է ծառայում գումարները եւ միանան մեզ, որովհետեւ միասին կարող ենք անել այնպես, որ այսօր եթե ծնվել են 2 երեխա, վաղը ծնվեն 20 երեխա, ու մենք չենք ասում, որ գիտեք, օրինակ ավելի լավ է մարդ իրան չցավեցնի եւ 5 դոլարով օգնի, չէ՞, որ օրինակ մի տուփ սիգարետի գումար է Եվրոպայում։ Քանզ թե ինչ որ մեկ անգամ ասենք $50 փոխանցեն եւ վերջ, որովհետեւ պետքա պարբերաբար հոգատարություն, դրանով մենք ունենք կարկախոս, գաղափար, միասնություն եւ հոգատարություն, որովհետեւ եթե կա գաղափար, բայց չկա միասնություն եւ չկա հոգատարություն, այդ գաղափարը չորանա, չի աճի։ Դրա այդ կուզեի խնդրել մեր հայրենակիցներին ու վերջ։ Եվ գործարանները ինչի՞ չեն արել։ Այո, իհարկե գործարանները։ Գործարաններին, ովքեր որ ժամանակն է, բնականաբար իրանք իրաց համար էին անում, ինչ որ անում էին, հիմիկվա գործարանները, այսօրվա որ նոր Հայաստանի համոզված եմ, որ ինչ որ մի բանը օգտակար է լինել հայ ասոցիացիայի, հայ բանակցությանը։ Այնպես որ հիմա կարծում եմ ընդմիջենք։ Ընդմիջենք եւ երբ որ արդեն պատրաստ լինի լիովին, ասում ջերոցը դնելու այդ հատվածը միացնենք եւ շատ լավ։ Հասանք այն հատվածին, այն պահին, որ արդեն պետք է տեղադրել ջերոցը։ Այո։ Եվս մեկ անգամ, հա, հիշեցնենք ինչ տեղի ունեցավ։ Բայց իրոք անգից որ ասեմ, գույնիս տպավորությունը ոնց որ հետված լինի արդեն։ Այո։ Կարելի ուտել։ Բոլոր համեմունքները հատիկ-հատիկ, բոլոր անցկերով տեղադրեցինք։ Սխտոր, կիտրոն, հանքային ջուր։ Հանքային ջուրը նրա համար էր, որ ուղղակի տանի մսի մեջ տարածի ու հանքային ջուրը մսը պատրաստում։ Այո։ Բացի դա կիտրոնով հիմա տեղադրում ենք։ Նաև վերջում, հա, այսպես սկսել ենք վրան։ Սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ, չէ՞, կարծեմ։ Այո։ Ահա, հիմա
Հիմա տեղադրման պրոցեսը, հիմա մի րոպե, ես բացեմ։ Բաց Անդրանիկ ջան, օգնի։ Ինձ թվում էր պետք էր ֆոլգայի մեջ փաթաթել, փաստորեն էսպես, ուղակի տեղադրենք ջերոցը։ Բայց կարող է տակը ֆոլգա ինչ-որ մի։ Չէ, տակը կա դրա, տակը կա դրած, բան որ յուղը տակը կարելի է կարտոշկա դնել։ Հա։ Տակը կարելի է կարտոշկա դնել, որ սրա յուղը թափի կարտոշկայի մեջ, ես իրական լավ բան եմ ասում դիք։ Կարանք։ Հիմա կանենք։ Կարանք, տենց։ Էսպես պետք է եփվի 1 ժամ, հա, մոտ։ 40 Եվրոպե հետո մի հատ կստուգենք։ Դրանից հետո արդեն մայոնեզը կավելացնենք վրա։ Հա, պետք է հանենք, ավելացնենք մայոնեզ վրա, մայոնեզը կարմիր բիբարով ու արդեն մնում է ուտել։ Պարզ է։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Լավ։ Բայց այդ կար, բանի, կարտոֆիլի պահը լավ է, կարելի է կարտոֆիլի պահը իրականում դիտակ կարտոֆիլ կտրատենք, տակը դնենք։ Հա, բայց կա, չեմ ասում։ Սոված կմնա, ներկայացում ունի ես։ Չէ, ախպես հիմա չորշի համով կլինի էլի այդ յուղը։ Հա, կարտոֆիլը սուրոյի մոմենտն աստե։ Այո։ Բայց անցավ 1 ժամ մի փոքր ավելին, չէ՞։ Հասցրեցինք կարտոֆիլը։ Հիշեցնենք, որ 5 րոպե առաջ եփելուց հանեցինք եւ մայոնեզ սկսեցինք վրա։ Այո։ Դե Եվ կարելի է այսպես ասել, նախ առաջին հայկական ավանդական սեղանների, որ նստում ենք բոլորս, հայերը միշտ խմում են բարով տեսանք։ Խմենք բարով տեսանք, որից հետո կշարունակենք մեր այս համեղ թվացող ու համոզված են նաև համեղ ուտեստը, որը Տիգրանը պատրաստեց, եւ շարունակենք մեր ուտիշ խմիշը, բարով տեսանք, ժողովուրդ ջան։ Բարով տեսանք։ Բարով տեսանք։ Դավիթ ջան, դու նկարի մենք ուտենք ցավը տանում։ Բայց ես չեմ խմում։ Ես էլ չեմ խմում։ Դե լավ, ձեզի համար ցույց տվեցինք։ Աղցանից չէ, ես սկսեմ, կարելի է, չէ՞։ Դե մի հատ կտրտեք, տեսնենք ոնց անում։ Գիգ, հեսա, հա։ Հա, դանը քինը կարո։ Կարո՞ս լրիվ կոդեմը դնես։ Ես իրականում ճիշտ կներ, որ ես ուր YouTube-ում դեինք։ Ինչի՞։ Պա Տիգրանը ինչ պատրաստեց ու մի կողմ քաշվի։ Տիգրանը կարա գնա ընդդեմ իր համար բան ընդդեմ ոչ բոլորը ցայք է։ Ես պիտի հաստատեմ, որ աղցանները շատ համեղ էին։ Դավիթն էլ ինձ ասաց, որ միս այդ տարբերակով իսկապես շատ ավելի համեղ է, քան նոր տարվային բուդը, որը որ մենք ավանդական դնում ենք սեղանին։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Լավ երեկո։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն, մնացեք լավ, հուսով եմ էլի մի օր կհանդիպենք, բայց ոչ թե Հայաստանում, այլ Իսպանիայում, էլի անպայման հավեսով ավելի հետաքրքիր բաներ կպատրաստի։ Գառնանը պլանավորում ենք Իսպանիա։ Վերջացավ։ Շատ շնորհակալություն։ Լավ մնացեք ձեզ, շատ շնորհակալություն։ Դե ինչ, սենց ասեմ, Իսպանիայում ինչքան հայկա թող վերադառնա հայրենիք, այս նույն ուտեստը ստեք ուտենք, այնպես որ անպայման գնանք դեսերտի, մի հատ սուրճ խմենք իրաց բերած սուրճերից։ Անպայման Նեբոյից։ Եկեք բոլորս միասին միանանք այս հետաքրքիր և կարևոր նախաձեռնությանը։ Միացեք հայ մանուկ նախագծին։